Գլենդելում հրաժարվում են փակցնել Architects of Denial թարգմանաբար ժխտողականության ճարտարապետները ցեղասպանության մասին փաստավավերագրական ֆիլմի պաստառները։ Վերաբերմունքն է մեր համայնքին, որտեղ սա իրենց առարկով վիրավորել են մեզ շատ հստակ։ Ամենից սկսվեց օրեր առաջ, երբ Ամերիկայի ամենահայաշատ քաղաքի սիրտը համարվող մշակութաժամանցային կենտրոն Ամերիկանայի ղեկավարությունը բացասական կարծիք հայտնեց Architects of Denial ֆիլմի պաստառների մասին ու հրաժարվեց դրանք տեղադրել իր ստենդերի վրա, պատճառաբանելով, որ չափազանց քաղաքականացված են։ Ես դա չեմ հասկանում եւ չեմ ընդունում։ Առնվազն տարօրինակ է նրանց մեկնաբանությունը։ Չեմ կարողանում ընկալել, ինչ է նշանակում քաղաքականացված։ Եթե այդպես նայենք, ապա օրինակ Ինդիրա Գանդիի կամ Կորեայի մասին պատմող ֆիլմերը նույնպես չափազանց քաղաքականացված են։ Իհարկե ոչ, կամ ինչու են այդ դեպքում թույլատրել այդ ֆիլմերի պաստառների տեղադրումը, իսկ այս մեկինը ոչ։ Խոսքը այս տենդերի մասին է, որոնք գտնվում են Ամերիկան անունը կրող կենտրոնում, ու չնայած նրան, որ ֆիլմը ցուցադրվելու է հենց այստեղ գտնվող Pacific կինոթատրոնում, տնօրինությունը թույլ չի տալիս պաստառներ տեղադրել, ասելով, որ դա կապ չունի ֆիլմի ցուցադրման շուրջ ձեռք բերված պայմանավորվածության հետ։ Հայ ու հայամետ քաղաքական գործիչների, հայ համայնքի ակտիվիստների պահանջը մեկն է՝ ստիպել Ամերիկանայի ղեկավարությանը, որ անմիջապես փակցնի ցեղասպանության փաստավավերագրության մասին պատմող պաստառները իր տարածքում, այլապես նրանք պատրաստ են նույնիսկ բողոքի խաղաղակցիաներ անցկացնել հենց այստեղ Ամերիկանայի դիմաց։ Ֆիլմը պատմում է 1915 թվականի հայոց ցեղասպանության մասին ու անդրադառնում Արցախի հանրապետության սահմանում տիրող ներկայիս իրավիճակին, ներկայացնելով ադրբեջանական կողմի բացահայտ ագրեսիան։ Այսի շատ ավելի մեծ մասշտաբի մի բանա դա ցույց կտա, որ իրենք լրիվ անդարբեր են մեր համայնքի հարցերի նկատմամբ, դա նաև ձևում, ինչպես ասեմ, insensitive են ասում ամերիկացիք, որ այսինքն բարը գուցես ճիշտ չի հնչի, հիմա անզգամ են։ Պաճառաբանությունը, որ պաստառները չափազանց քաղաքականացված են, չի բավարարում ոչ ոքի։ Նահանգային սենատի անդամ Պորտանտինոն ընդգծում է, որ նախ Կալիֆոռնիան պաշտոնապես ճանաչել է հայոց ցեղասպանությունն ու հավելում, որ նա արդեն պաշտոնական նամակով դիմել է Ամերիկանայի ղեկավարությանը, որը դեռ անպատասխան է։ Նրանք այժմ ժամանակ ունեն մտածելու եւ հասկանալու, որ այդ քայլով վիրավորում են մի ամբողջ ազգի եւ դա անում են այնտեղ, որտեղ պաշտոնապես ճանաչված է հայոց ցեղասպանությունը։ Վերջի վերջո մենք կարող ենք բողոքի խաղաակցիաներ կազմակերպել Ամերիկանայի դիմաց։ Նրանք պետք է հասկանան, որ պարտավոր են հարգել այստեղ բնակվող հայ-ամերիկյան համայնքին։ Հայ համայնքը Ամերիկանայի այս քայլը համարում է սխալ ու որակում որպես վիրավորանք եւ խորհուրդ է տալիս անհապաղ վերանայել որոշումն ու անմիջապես փակցնել պաստառները։ Ես կնախընտրեմ, որ ոչ մի հայ չգնա Ամերիկանա, չգնա իրանց մուվիները չնայի։ Այո, եւ մի շափատ գոնե չգնան եւ իրանք երևի կընդունեն։ Իհարկե պետք է հասկանան նման մարդիկ, որ տրագեդիան ինչ որ մի ազգի հետ որևէ դա խոշոր մասշտաբներով դա համընդհանուր մարդկային խնդրեմա։ Ամերիկանայի դիրքը շատ սխալ է, որովհետև մարդիկ հայերը, ասենք, թե շատ ճիշտ գործողություն են կատարում։ Եթե ամերիկանա, եթե ամերիկան հենց բառը կա, պետքա փակցնեն այդ պաստառները, պետքա իմանան բոլորը։ Այո, ես չեմ համարում ճիշտ, որտեղ ազգային ցեղասպանությունը բոլոր աշխարհին վերաբերվում է, որտեվ վաղնույսօր կարա մի ուշ ազգի հետ դա կատարվի։ Իրադարձությունը չէր կարող անարձագանք մնալ Գլենդելի քաղաքապետարանի կողմից, քանի որ Ամերիկանայի կառուցման նախագիծը նախ հաստատել են ու բացի այդ քաղաքային բյուջեի պաուստային ֆոնդից հատկացրել 77 միլիոն դոլար։ Քաղաքային խորհուրդը արդենից ձեռք է բերել հանդիպման պայմանավորվածություն Ամերիկանայի ղեկավարության ու ֆիլմի պրոդյուսերների հետ։ Հայ ու հայամետ քաղաքական գործիչներն ու ակտիվիստները վստահեցնում են, որ եթե հանդիպումից հետո էլ չհասնեն ցանկալի արդյունքի, պատրաստ են գնալ կտրուկ քայլերի։ Տիգրան Զարեան, Էդվարդ Պետրոսյան, Pan Armenian TV։